Name nakaje votën kajs. Stand up-o, ve marta kina, grigë, gënacin, barcë! Kalesha klika! Na, uzum am shtravorel kanants, mi am saktam yat varse tsaparen kanants. Varse tsaparen kanants. Mi ankamits uzum am sksem im stand-up. Sieli tagamartik, tsanotatsek. Sa Tatiana Bakalchukna. Ova chanashum yan. Tagekin asem, ay aghchik te vroz. Zer taguhina, che? Esak asem urman. Tagek jan, duk bolorat Iran phogek tve. Mă casec esova, asem. Wildberriesi, terna. Gidek ishkana harastutyune 7 miliard dolar. Mă asta tagamartka asuma, ha ba aghber kelni, menak 5 miliard kani kasatave aghbera. Gidek onts harastatsel es kine, asem. Mi hat metodov, mi hat bars metodov, asem. Voch mi ankam Wildberriesov voch mi ban chi patvirel. Ժողովուրդը զգացել եք Հայաստանում ինչքան շատ են շատացել Wildberriesները, վախենալու են շատացել, ինձ թվում է Հնդկաստանում երեխեք ավելի ուշուշ են ծնվում, քան Հայաստանում Wildberriesներ ա բացվում. Ինձ թվում է շուտով լուրերի ժամանակ սես բան եք լսելու, իսկ այժմ բարի լուր, այսօր Երևանում ծնվել է 37 տղա, 45 աղջիկ և 254 հատ Wildberriesը. Ինչքան կարելի է այդ տոշկեքից բացել Wildberriesի. Առաջ ժողովուրդ ամեն քաղաքում մի հատ են, որ գիտեր, էսի Կիրովականի տոշկենը, էսի Երևանի տոշկենը, հետո ամեն թաղում էր մի հատ, հետո ամեն շենքի տակ էր մի հատ, հիմա արդեն շենքեր կա տակը երկու հատ կա տոշկից, երկու հատ, բայց մենակ էլ այնքան ասեն չառնակվելու ժողովուրդ, ինձ թվում է ամեն մեկս մեր անձնական տոշկեն ունենանք, լուրջ, որ տունս էս փուճուր մեր տոշկեն դրա զլնի, դարել ենք քարերի ու Wildberriesների երկիր Հայաստան. Իսկ այս շուտով գիշերը ժամը 12-ին տելևիզորը միացնում ես սենց հիմն լինի։ Մեր Wildberries ազատ անկախ լուրջ ժողովուրդ, ամեն ինչ ազգովի պատվիրում ենք օնլայն։ Հագուս, տեխնիկա, կոշիկ, կոնֆետ, ձետ, զուգանի թուղթ, մոմ բանանի հոտով, բանան մոմի հոտով, հոտ բանանի մոմով, բանան հոտի մոմով, պետքական, չպետքական, ամեն ինչ առնում ենք, գիտեք ինչի, որտեվ ձևը գտել ենք։ Կցելու ձևը կթել ենք ազգովի, կանայք կթել են Wildberriesին կցելու ձևը, մաման վերցնում է հեռախոսը, մտնում է իրա Wildberries, քարտը կցում է, իրա ուզած շորը կցում է կարզինը, իրա լոկացիան փոխում է Երևանի ցարկումը Նավար Ռասիսկ, պատվիրում է, Wi-Fi-ը անջատում է, 4G-ն անջատում է, նավսեքի տան լույսերն էլ անջատում, քարտից հենց փողը տարավ, լույսերը միացավ, Wi-Fi-ը միացավ, լոկացիան հետ բերեց Երևան, մաման 735 դրամ Wildberriesին կցեց, վսյո։ Արդեն հանգիստ կարա այդ նույն շորի M-ը պատվիրի նավսակի։ Արա լուրջ ժողովուրդ, այսքան խակերություն մաման անում, այ այսքանը։ Արա բայց պուլտով չի կարում տելևիզորի HDMI 1-ից քցի HDMI 2-ը։ Տղեք են որ կան, որ աղբեր գիտես, չէ, աղբերդ ինչ անում, աղբեր, նայ աղբերդ ինչ անում, աղբեր կատվիկեր են, պատվիրենք էր, 20,000 դրամեր լակացած փոխեցի, 10,500-ով առես, 20 կիլո կատվիկերը, արա ոչխարը կատու չունի, արա, ասմա կցել եմ, արա հիմա ով ում կցե։ Ժողովուրդ, եկեք ֆիքսենք, մենք Wildberriesին չենք գցում, եթե փող ենք ծախսում, այդ արդեն գցել չի ժողովուրդ։ Բայց համարտարության ժողովուրդն է, որ խնդալու էժան բաներ կա, էլի լուրջ։ Այն որ ապրանքներ կա, է, 870 դրամ։ Արա ոնց կարա համալյոտով վերած ապրանքը 870 դրամ լինի։ Կապ չունի ինչ ապրանքա, ոնց կարա 870 դրամով համալյոտով գա, եթե ասենք օրինակի համար Մասիվից կենտրոն ավտոբուսը հեսա դառնում է 300 դրամ, արա։ Ոնց կարա տենց բան լինի։ Հարցնում են, ասում են, ես ինչ կուրտ կայա, ասում ես պատվիրել եմ աղբեր, ասում են ինչքան, որա համաչում ես ասես արա, է ոնց ասես, որ կուրտ կետ 3500 դրամով ես արա,
3500 դրամը вообще կուրտկի թիվ չէ, էլի։ 3500 դրամը միゃ թիվը, որ կես կուրտկի ջեբից միամի ձմերը քտնես, այդ էս թիվը, ոչ թե կուրտկա առնես։ Բայց մենք հայերս շատ հղպացած ենք դարել էս օնլայն առևտրի մեջ շատ։ Ասենք Amazon-ից iPhone-ի լարապատվիրում, չէ՞։ Մի օր ուշանում ա, արա գժվում ենք, արա գժվում։ Գիտեք ո՞նց ա գալիս այդ լարը։ Նավով։ Սա չեք պատկերացնում, չէ՞։ Եկեք մենք նայենք ո՞նց ա գալիս այդի, նայեք։ Արա կյանքի ու մահվան կռիվ տալով գալիս ա։ Նայեք, այն կանաչ կոնտեյների մեջ ձեր զարյադաշտիկ տան, այ։ Ալես մարդուն նայեք, նայեք ո՞նց ա վազում։ Գիտեք ուր ա վազում։ Գնում ա զարյադաշտիկըդ վերցնի, որ չթրջվի արա։ Իսկ դու ես ընթացքում տունը դիվանին նստած բռով չարազ ես ուտում, ու ասում ես արել եմ եղած զայրը դշտի կարախի է մի օր ուշանում, հա։ Գալիս հասնում ես, որ օրախբեր մի մետրանոց հայ կես լարը, ես 1.5 էի ուզել, ու դու էտի ձերի հետ ես ուղարկում։ Ու ես դույն process-ը սկսում ա կրկնվել, բայց հակառակը նայեք, արդեն ձաձը ծրի է անում ես սա։ Շատ online market-ները ես հասկացել եմ, որ շատ նման են կանանց, լուրջ։ Ո՞նց են կանայք։ Էմա նստած է սանը, էմա ոչ մի բան չի կատարում, ասես հանկարծ նստած եք, մեկը ինքը ծնկ։ Լսի, կարող ա տունը ռեմոնտ անենք։ Կարող ա մազերս կտրեմ։ Կարող ա գնանք Եգիպտոս։ Նույնն էլ online market-ները, քո համար ասես նստած ես, մեկը notification-ը գալիս ծնկ, 2000 դրամով պնդուկ կա, կարող ա ուզես։ Արասմես ի՞նչ պնդուկ, արա չեմ ուզում, արա մեկը տակից գրում ա, սրփիչների կոմպլեկտ 3500 դրամ։ Արասմես չեմ ուզում, մեկը գրում ա պնդուկը դարավ 1000, արա ու դու մտնում ես, շանս չկա դուրս գաս, որտեվ Wildberries-ը լաբիրինթոս ա, վсё, կորա լուր։ Էս վերջեսնես մոլորվել է, ժողովուրդ անկեղծ։ Մտա, մեկը տեսա գրած ա թրաշվելու մաշին կա 8000 դրամ։ Որասի շատ լավ գինա, սպասի առնեմ։ Ուզում էի առնեի, տակից բերեց նույնը 2 նասատ կավել 9000 դրամով։ Որասի դելա դե 1000 դրամ հատարվեցուն ախպեր վերսեմ, ուզում էի վեկալի մեկը բերեց 10500 դրամով, այն քթի մեջի մազերը մաքրող գալխիկը հետը։ Ասի լավ, էսի պիտի վերցնեմ, արա ու սենց առաջարկները փոխվավ, փոխվավ, աճեց, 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 վերջ հասավ նրան, որ ժողովուրդ ջան, 340000 դրամը մի հատ թույն տելևիզոր եմ առել։ Արա պրոստը վրան այդ քիթը մաքրող այդ գալխիկից չկա, ժողովուրդ, մի քիչ անհարմար է տելևիզորը վերտի։ Իսկ զգացել եք, որ Wildberries շատ էս մտնում։ Այն որ մոդելներին սկսում ես դեմքով ճանաչել։ Այն որ ասենք նայես ես տարբեր հագուստներ է գովազդում եմ որ սենց։ Այն որ սկսում ես համար հարազատ դառնալ։ Այսպես ես սրտացավոր եմ մոտիկանալ։ Ասում ես, արա դեխիա կանաչակի, կապուտ ավելի շատ էր սրան սազում, արա։ Հետո տենում ես ուրիշ բաներ արդեն գովազդում եմ որ սան տեխնիկա ինչ որ գովազդում, մեկը տենում ես մասաժորա գովազդում, ընդ է կատվի կերա գովազդում։ Արա մեկը մեր տենում ես տռուսիկա գովազդում, արա այս ախպերը։ Բայց դեռ ես ասում եմ, արա դե ճիշտ է, խորացել է, կապուտը всё-таки ավելի շատ կսասի իրան։ Գիտե, տռուսիկների մասին։ Ես կասեի կարևորի մասին։ Ժողովուրդ, ես գտել եմ Հայաստանում մարդ, ով Wildberries-ից ավելի ուժեղ է համոզում բոլորին։ Հիմա կասեք, չկա տես մարդ գնաց։ Պրիվետիկի, մենք երկու երեկորից ստանալու ենք տրուսիկներ տղաներին։ Մեկ հատի արժեքը 8000 դրամ է։ Չգրեք, այտենց թանկ, պենց թանկ։ Այո, դա է գինը։ Եթե չունեք փող, կարող եք մնալ առանց տրուսիկ։ Այս քայց հետո ոնց տրուսիկ չառնես, արա։ Բայց սպասեք, լե շարունակությունը կա այս վիդեոյի, լե շարունակությունը։ Պատվերով բերում ենք տղաների տրուսիկ նույնպես։ Կարող եք պատվիրել, որ դուք էլ տրուսիկ հագնեք, առանց տրուսիկ չմնաք։ Այ վերջանկամ առանց տրուսիկ տղամարդ Ադամն ա եղել, բրիտոն ֆայմելը տերևով փագում էր այդ մարդը, արա։ Իսկ ո՞ւմ այս աղջկա վիդեոները, որ տանենք Ֆլորենցիա, ասենք Դավիթի արձանին ցույց տանք այս վիդեոները։ Մյուս օրը Դավիթը գործի սենց ա գալու։ Վերջում, ժողովուրդ, լավ, ամենավերջում մի հատ լայվ հակ տղամարդկանց համար, ուրեմն սիրելի տղամարդիկ, եթե ուզում եք իմանաք մյուս ամիս
ինչքան գումար եք ծախսելու, ձեր ընտանեկան բյուջեն ինչքան է լինելու, ասեմ ինչ եք անում։ Վերցնում եք ձեր կնոջ հեռախոսը, մտնում եք ձեր կնոջ Վալբերիզը, նայում եք լիստ Աժիդանյայի ապրանքները, գումարում եք բոլորի թիվը իրար, ինչ ստացաք, հանում եք ձեր մյուս ամսվա աշխատավարձից ու այդ տակի գումարով պտի սաղ ամիս յոլա գնաք տղեք ջան։ Մերսի ժողովուրդ ջան, այսօր այսքանը գրիք հատուկ առաջին ակումբի համար հագեք տրուսիկներ։ Մերսի ջան։ Դե ինչ, այսքաններ առաջին ակումբիս, մենք կանդիպենք ուղիղ մեկ շաբաթից առաջին ակումբում նոր ալիքով։